Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է, Արևմտյան Հայաստան Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, արցախահայերի նկատմամբ ճնշումն է մծանման, Արտակ Բեգլարյան, ասկերանա Մարտակերտ ու Ստեփանակերտ քաղաքապետների դեմ մեկնարկած քրեական վարույթներն անընդունելի են, Գեղամ Ստեփանյան, ադրբեջանցիք Բերդաձորած զոհված ազատամարտիկների նվիրված հուշահամալիրը պղծալուն, Արևմտյան Հայաստանը ու արդյունաբերությունը, Արևմտյան Հայաստանը նահատակն են Ջեբրել Իբլիկ Չյան, աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Մայիսի 25-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյանին ելույթն է իլել։ Արմենուհի Սահակյանը հիշեցրել ավել լրացալ Արևմտյան Հայաստանը ազգային ժողովին հիմնադրման 11-ամյակը, հինչի կապակցությամբ էլ ազգային ժողովի զում հանդիպումն է իլել։ Արևմտյան Հայաստանը առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը ողջունի խոսքում ներկայացրել Արևմտյան Հայաստանը մարտահրավերներ ու մեր սորվա ռազմավարությունը, դուսի ու ներքին քաղաքականությունը, պաշտպանական հարցերը ու այն գործերը, որոնք ապագայում պիտի իրականացնեն։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը զում հանդիպման վախտը կարդել է Արևմտյան Հայաստանը ազգային ժողովի ձևավորման մասին հրճակագիրը։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակը մեջբերել է Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանի ելույթից հատված։ Խոսնակին ելույթը կարիք տեսնակ մեր կայքում։ Արդեն երրորդ օրն է իրավապահներն Արցախաբռնի տեղահանված համայնքապետներին, քաղաքապետներին տները պրավերգեք են անում։ Երկու օր առաջ Բաքվա կողմից օկուպացված ասկերյանը քաղաքապետ Հայկ Շամիրյանի տանը Արևելյան Հայաստանը իրավապահներն պրավերգեք են ելնելիս, հետո էլ բռնալուն իրան։ Մի օր հետո էլ դատանի որոշմամբ խափանումը միջոցը ընդրվալ տնային կալանքը, երեկի իրավապահներ Մարտակերտ քաղաքապետ Միշա Գյուրջյանին են բռնալ, իրան էլ մեղադրանք առաջադրվել։ Սորը Ստեփանակերտ քաղաքապետին տոնն են պրավերգա արալ, ասկերյանը ու Մարտակերտ քաղաքապետ պետությանը խոշոր ֆինանսական վնաս հասցնելու մեջ են մեղադրում։ Խոսքը վերաբերում է քաղաքապետարաների հսկողության տակ գտնվող մշինոցը, վերունք ավականին օտարալա օթողա քաղաքապետերի տնօրինության տակին։ Լրագրողների հետ զրույցում Արցախան նախկին պետնախարար Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արտակ Բեգլարյանը արցախայերի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումներին ու տրանս իրական նպատակներին անդրադառնալով նկատալա ամեն ինչ շատ հասկանալի է։ Հստակ է, իրավապահներն քաղաքական պատվեր են անում, քաղաքական գործընթացակին է։ Արցախային նկատմամբ բռնաճնշումն է մծանում, այս ամենը խիստ անընդունելի process է։ Իհարկե, այդ իրավական գործընթացների մանրամասներից տեղյակ չում, բայց առնվազն այնքան, ինչքան վերհարաբերական հայտնի է, ինձ էլ ամեն ինչ հասկանալի է։ Վապերվ ժամանակահատվածը պատահական չի ընտրված, ստեղ շարժման կուլմինացիա է շրջանը, այսպես ասած, որտեղ արցախցիներն ու արցախի տարբեր գործիչներն կարևոր մասնակցություն ունին, այդվում համայնքների ղեկավարներն որպես մոբիլիզացնող հիմնական գործիչներ ու դերակատարն է, նշալա Արտակ Բեգլարյանը։ Ասկերանա Մարտակերտ ու Ստեփանակերտի քաղաքապետների դեմ մեկնարկած քրեական վարույթներն անընդունելի են, որովհետև հստակորեն քաղաքական ենթատեքստ ունին, կասկած չի կավել այս շարքը շարունակվելու է։ Սրա մասին իրան Facebook-յան էջմը գերել է Արցախամի Գեղապ Ստեփանյանը։ Արդյոք պատահական ավել այդ անհիմն վարույթներ մեկնարկան էնպենից հետո հիբը նշված համայնքների ղեկավարներ մասնակցան մի քանի հանդիպումների։ Ինչը վերաբերում է փաստական ու իրավական հիմքերին, ապա այդտեղ էլ լրջագույն հարցեր են ծագում։ Փաստերը չի կողնացնելով տվյալ համայնքների ղեկավարներին ու ավականիներին, Արևելյան Հայաստանը լիազոր մարմինեն ստիպալուն իրանց մասնավորին համայնքապետական մեքենան է, որպեսզի հնարավորինի պետական հաշվառում իրականացնին։ Սա հերթական օրինակն է, թե ինչ է ինում վեր Արևելյան Հայաստանը իշխանությունն անտեսումն Արցախա ժողովրդի իրավունքներն ու կարիքներն ու խուսափումն համակարգային լուծումներից գիրել է ինքը։ Ադրբեջանցի բլոգեր Քյամրամ Ռազմով վարհով համացանցում աչքի ընկնում հայատյացությամբ հայերի նկատմամբ ծաղրական տեսանյութերով ու ահնանդուր ժողականության քարոզելով օրեր առաջ տեսանյութը հարաբերական շտեղ ըրվամավեր ադրբեջանցիների կողմից բացված 51-րդ գումարտակի զոհված ազատամարտիկների հուշահամալիրը։ Հուշարձանը ներկված է կարմիր ներկա, բացված տարբեր գրություններով քանդված են ներքևի հատվածներ։ Եվրոպական խորհրդանի կողմից 2022 թվականին ընդունված 2582-րդ Արցախամշակութային ժառանգության ոչնչացման մասին բանաձևը շտեղ Եվրոպական խորհրդանը Բաքվին պարտավորեցրել է ապահովել հայկական ժառանգության տարածքներում ցանկացած միջամտության բացառումը, պահպանել ժառանգության իսկության սկզբունքներին, իսկ վերականգնման աշխատանքներն կատարել բացառապես այդ սկզբունքին համաձայն։ Հուշարձանի պղծումը խախտում է նաև ժառանգության մշակութային կարևորության չափանիշը, հաստատված Բուրայի 1999 թվականի կանոնադրությամբ, ու ստեղ պատմական ապացույցների ոչնչացմանը հետ կապված հարկ անշել, որ ըստ մշակութային կարևորության չափանիշի ժառանգության պատմական արժեքի պահպանումը նշանակում է, թե հունցն պահպանված արժեքի պատմական ապացույցն են։
Առաջին համաշխարհային պատերազմից առաջ Օսմանյան կայսրության արտաքին ու ներքին խոշոր առևտրում արդյունաբերական արտադրության մեջին բանկային գործերում հայերը ազդեցիկ դիրք քնելալ գրավելիս։ Յուրաքանչյուրս ցերքերումը կենտրոնացրած են երկրի տնտեսական կարևոր լծակներ՝ հայկականի համեմատությամբ թուրք բուրժուազիան ածանցյալ վիճակում այլալ ու Օսմանյան տնտեսության մեջի նշանակալի տարչիլեր կազմելիս, երի թուրքական իշխանությունը խիստ մտահոգված զիլալ վեր հայերի տնտեսական ու նյութական հզորացումը հիմք կատարան յուրաքանչյուրս զբաղվա քաղաքական հաղթանակներին հետի։ Աստիճանաբար թուրք իշխանությունը կողքին ուժեղանալի սարալ այն մտայնությունը, վեր վաղ թե ուշ երեք վաղը պատակ հայը տիրանալու է իրանց իշխանությանը, հունցը դա արլան տնտեսության ասպարեզում։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության կազմակերպիչներն քաղաքական նպատակներ հետապնդելուց զատ մտադիր ներա նաև ազատվել հայերի տնտեսական մրցակցությունից։ Բնաջնջելով Օսմանյան կայսրությունում ապրող հայերին, երի թուրքական իշխանությունը տնտեսական ասպարեզից վերացրալն իրանց հզոր մրցակցին, իրանց ինչքերի հարստության հաշվին կրեցան հոգան պատերազմական մեծագումար ծախսերը, վճարին երկրի անկախությանը սպառնացող արտաքին ահռելի պարտքերը։ Թեմային ավելի մանրամասը կարիք ծանոթանաք Western Armenia TV-ին կայքումը։ Ջեբրայելի Բլիկչյանը ծնունդով կեսարիացի է, ապրալա Կոստանդնապոլիս, զբաղվալա Կերպասեղենի առևտրավ, հիմնալա Իբլիկչյան վաճառատունը, 1915 թվականի ապրիլի 18-ին ձերբակալվալա ու Դիարբեքիր տեղափոխվելու ճանապարհին սպանվալա, հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհը։ Արևմտյան Հայաստանը հերոստատեսությունը հավատարի մնալապ իրան սկզբունքներին հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզամ մոտեցումներով։ Հունցը արդեն գիտմունք մեր հերոստականը ինքնագովազդավ չի զբաղվում։ Դրա միջոցով հերարձակվում գլխավորապես Արևմտյան Հայաստանը պատմությանը ներկայն ու ապագայն վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունքթափանցիկ ձևով հասանելի ինք սարքում Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հերոստականին հնարավորություն ավելի են ընդլայնվում ու ամրապնդվում։ Մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։